կչերին է բնորոշ տերը։ Բայց դա պետք է պատրաստ լինես։ Այս այ հարցը։ Չէ, պատրաստ լինել նշանակում է քրիստոնեական կյանք ունենալ, ինչ նշանակում քրիստոնեական կյանք ունենալ։ Ճիշտ բարո մասին էին խոսում։ Վերսում ես ասվածը, ասված ամենից ավելի բարի, որպեսզի նմանվես իրեն։ Ինքը ինչպեսին էր, բարի էր, ազնիվ էր, մաքուր էր, ներող էր, սիրող էր, այս բոլոր հատկանիշերը կունես, եթե ունես կնշանակի կարող ես հաղթել այդ ճիշտ այդ պահին։ Եթե մեկը ինձ մի հատ հայում է, ես երբեք իրեն չեմ հայում, որովհետև ես ինքս եմ հետևում Քրիստոսի ես խոսքերին, ասում Աստված քեզ հետ գնա։ Ինքը մի պահ կանգնում է զարմացած, թողնում գնում է։ Եվ վստահ եղեք, որ հաջորդ անգամ ինքը էլ ինձ չի հայում, որովհետև ասում է, որ իմ մեջ ինչ-որ ուժ կա, որ իրեն հաղթեց, որ ինքը էլ ինձ չի կարող, ներողություն, ես չեմ հայում, ասում է։ Իրականում, երբ որ նայում ենք երիտասարդ շրջանում, սա շատ է, եթե ասենք թեկուզ հայենք, որ հիմա էլ է լինում, նա ով հայում է, ինքն իրեն է հայում իրականում, այդ խոսքը ցեղը շեբրտում է իր երեսին, այդ խոսքը օրինակի համար որովից է մի բան չի բերում, այլ հակառակը, եթե մարդը անդրադառնա, որ ինքն իրեն է հայում այս պահին, իր սրբությանն է հայում, երբեք չպիտի անի, որովհետև այդ խոսքը քեզ է շրջվում, ինձ երբեք ոչինչ չարեց քո խոսքը, արդեն Ավետարանի խոսքը ասում է, ինչ որ ուզում ես ուրիշը քեզ անի, նույնը դու իրեն արա, ոսկե օրենքն է, այսինքն նույնը պետք է պատկերացնես, ես ինձ անեն այդ նույն բանը, ինչպես ասենք զգացվում կունենամ, շատ ճիշտ, ինչպես ես կզգամ ինձի այդ վիրավորանքը, հայանքը կամ չգիտեմ կոպտությունը, ատելությունը, ինչպես կզգամ ես ինձ, նույն բանը դու իրեն պետք է անես։ Եվ շատ հաճախ նաև մեկ ուրիշ համար է շենք, որ Աստված հենց այդ քո խոսքերի հիմա վրա քեզ պիտի դատի, այսինքն այդ խոսքը ես չասեցի, ուրիշն ասեց եւ ինքը պիտի դատվի դրա համար, եւ սա շատ կարեւոր է, որ մարդը հասկանա, որ այս սխալը երկու նաեւ համար կա, որ կարևոր է, կարծում եմ նաեւ էլ երիտասարդների կամ որևիցե մեկի համար, Պողոս Առաքյալը ասում է, ամեն ինչ փորձիր, բայց բարին բռնիր։ Մեր աշխարհում շատերը կան, որ փորձում են, մենք բոլորս բաներ ենք փորձում, այս ինչ բան, այն ինչ բանը, բիզնես լինի, ասենք շատերը ծխախոտ լինի, չգիտեմ, որովից է մի այլ բան, վայելքներ, ռեստորաններ, հաճույքներ, կազինոներ, այս ամենը փորձում ենք, ուզում ենք տեսնենք, ճաշակենք, հատուկ մի հատ ուտեստ է լինում, ասում են համեղե, ուզում ենք գնանք այդ ուտեստը ուտենք, չէ, մարդու բնությունն է, բայց Պողոս Առաքյալը շրջում եւ ասում է, այդ ամենը փորձեցիր, բարին բռնի։ Շատ հաճախ մենք փորձում եւ խորանում ենք մեջ եւ սուզվում ենք, թաղում ենք եւ չենք կարողանում դուսկալ, որտեղ պատրաստ չենք, բարին չեն կարող բռնել։ Բարին չեն կարող բռնել, այսինքն երբ որ փնտրում ես, ինչ որ ամեն ինչ ուզում ես փորձում ես, այն որտեղ Աստված աշխարհը ստեղծեց եւ ասաց մարդուն տվեց, որպեսզի ինքը իշխի այդ բոլորի վրա, ինքը օգտվի այդ աշխարհի եւ բարիքներից, բայց վայրկներից, հաճույքներից, ամեն ինչից, բայց ասաց քու չափը դիմացիր եւ ինչ որ քայլ անում ես, քեզ գիտակցություն եմ տվել, ազատ կամք եմ տվել, ինքդ ընդրիր, մի մխրճվիր չափից ավելի, նույնը հավատքի մեջ է։ Ասում ենք մարդուն, ամեն մարդ հավատք ունի, հավատքի չափանիշները կան, մարդկա մի քիչ ավելի զորավոր հավատք ունի, մեղը մի քիչ ավելի թույլ հավատք ունի, բայց բոլորը հավատք ունեն, եւ մենք ասում ենք, որ չափից այն կողմ մի անցիր, հավատքից հավատքիդ մեջ սահմանը մի անցիր, այսինքն երբեմն պատանը այս մարդը արդեն մոլորված է հավատքի մեջ, ասում ենք հավատքի մեջ մոլորվածը ո՞րն է, հավատքը հավատք է, բայց երբ որ մարդը չափից ավելի, ասեն ամեն բանի մեջ, աշխարհային կյանքի մեջ էլ այդպես է։ Երևի մի բան է, որ կարծում եմ մի քիչ ավելի լինենք, համենայն դեպս եթե շատեր ասում են հավատքի մոլերանդ մի եղի, դեպքում պիտի բերեմ օրինակ, ուզում եմ սա ժողովուրդ լավ ընկալի, Քրիստոս մոլերանդ էր, Քրիստոսի չափ հավատք որովից է մեկը կա, չէ, բայց Քրիստոս գերագույն էակն է, որը եւ ասեց իմ նման կատարյալ եղեք, այսինքն երբ որ ուզում եմ ժողովրդի մոտ այս սխալ շփոթումը չլինի, երբ որ խոսքը վերաբերում է ճշմարիտ հավատքին, այդ դեպքում ինչքան գնաս, այնքան տեղ կա։ Խնդիրը դրա մասին է խոսում, երբ որ ասենք ճշմարիտ հավատքի մեջ մոլերանդություն չկա արդեն, չի կարող լինել, որը ճանապարհով է գնում, եւ պիտի շատ գնաս, աղբյուրը Քրիստոս է, ինքը մոլերանդության չգնաց, որովհետեւ կատարելության ենք, ովքեր որ ասենք վերցնենք օրինակ համար առաջի 3 տիեզերական ժողովների 3 նշանավոր աստվածաբանները, նրանք մոլերանդության գնացին, ինչու, որովհետեւ ճիշտ, երբ որ այո, մարդը փորձում է իր ճշմարիտ հավատքից ուղվել եւ իր մտքով խորանալ, տարաբնույթ բաներ, այս կրոն, այն կրոնի հետ խառնեմ, որ ժամանակին ես նաեւ այդ մասնագիտության վերումով էի եւ այլ, այդ դեպքում հանկարծ անդրադառնում ես, որ բավականին հեռվածր ուղուց, որովհետեւ արդեն դու առաջինը չես, հազարներ եղել են, անցել են, բայց հետո անդրադարձել են, ինչ են կատարում, ուրեմն շատ զգուշ լինենք, ճշմարիտ հավատքը ամբողջությամբ տարբեր է, եւ վտանգ չկա, ճշմարիտ հավատքի մեջ մոլարանություն չկա, ինչքան կարող եք հավատացեք, բայց ճիշտ հավատքով գնացեք, որտեղ աղբյուրը ինքը մեր Ձեր Հիսուս Քրիստոսն է։ Հայ, ուրեմն, քանի որ մենք բարո մասին խոսացինք, ուզում ենք դրա հակազդեցությունը
ինչ է չարը եւ այլն։ Բարոյությունը մեր կյանքում, մենք բարո մասին արդեն խոսեցինք։ Հիմա հետագիրը թե չարը ինչպեսի ներկայություն ունի մեր կյանքում, որտեղից ստեղծվեց։ Չարը, որ ասում ենք Աստված բարի է, Աստված արդար է, Աստված ազնիվ է, մաքուր է, արդարը մաքուրը բարին կարող է չարը ստեղծել։ Չի կարող, անկարելի է։ Ուրեմն աղբյուրը Աստված է, որ ինքը բարի է։ Ինչպես էր որ չարը աշխարհ մտավ։ Որտեղից աշխարհ մտավ։ Երևի մենք այստեղ Եզեկիելի 28 գլխի 11-ից 18 համարները կարդանք, որպեսզի հստանեմ սրա հիման վրա կարողանանք բացահայտել չարը ինչպիսին է, այո, ինչպիսին է եւ ուր հասավ։ Տերը խոսեց ինձ հետ ու ասաց. Մարդու որդի, ողբ ասաց Տիրոսի իշխանի վրա եւ ասաց նրան. այսպես է ասում Տեր Աստված. դու կատարյալ իմաստության նմուշ ես եղել գեղեցկության պսակ, եղել ես Աստծո դրախտի գվանքներում, քեզ վրա կապել բոլոր թանգարժեք քարերը։ Այն օրից, երբ ստեղծվել ես ու զգեստավորվել, քերովեին օծելիս քեզ Աստծո Սուրբ լրանն եմ հանձնել եւ հրե քարերի մեջ ես հայտնվել։ Անարատ ես եղել քո օրերում, ստեղծվելուցդ ի վեր, մինչեւ որ անիրավություններն են Երևան եկել քո մեջ։ Քո առետրի շատությունից անիրավություններով ես լցրել շտեմարաններդ, մեղանչել ու կխփվել ես։ Պարսավոր քերովեն իջեցրել է քեզ Աստծո լեռից, հրե քարերի միջից։ Քո գեղեցկության մեջ սիրտդ կորոզացել է, իմաստությունդ ապականվել քո գեղեցկությամբ հանդերձ եւ այլն, այսինքն այստեղ բավական մագդիրներ կան, որ կարծում եմ պետք չեն կարդալու, ասեն հստակ էր, որ այո, չարը սկզբից եղել այսպեսին, գեղեցիկ, իմաստուն, ինչպես ասեմ, եթե սա քերովբեների հետ է համատում, ամենավերևի այդ հրեշտակների հետ, այսինքն ամենաամենալավ տեղը, բայց նաեւ տեսեք կորոզացավ։ Ինչու համար, որովհետեւ ուզես նմանվել Աստծուն, չէ՞։ Նույն բանը առաջին մարդը Աթամ, երբ որ օծը նրան խապեց, կնոջը Եվային, ինչ ասաց, ասաց, որ ինչա չի ուզում Աստված, որ ձեր աչքերը բացվեն, ուզում է անպայման ասաց, որպեսզի դուք իրեն չնմանվեք, իր նման չլինեք, իր բարձունքին չհասնեք։ Նույն այստեղ, ուրեմն քերովբեներին այդ հրեշտակների այդ հավասարության պահին հրեշտակներ եղան, որոնք ըմբոստացան հավարդության շղարշը պատեց իրենց եւ ուզեցին նմանվել Աստծուն, Աստծուն հավասար լինել։ Չէ՞, այո, հիմա շատերի մոտ դեր ուղակի այդ սկիզբը բերենք, որ կարդացինք ինչեր, բայց շատերը պիտի ասեն սա Աստվածաշունչ գիրքը ես չեմ ընդունում, օրինակ, եւ ես կարծում եմ, որ երկու հիմք կա տիեզերքում, մեկը բարի, մեկը չար, եւ շատերին ես տեսնում եմ, որ այս հեթանոսական կամ մանիքեական ժամանակին մանիքեայսը կար, որ այս աղանդը մեջ բերեց, եւ այսպիսի տեղեկություններ միջև որոսել կան, կամ այսպիսի կարծիքներ, այսպես ասեմ, եւ այս կարծիքները ապրում են։ Այս դեպքում մենք պիտի ասենք, հետաքրքիր մի մոտեցում, որ Տաթևացին ունի չար բառի ակումնաբանությունը, որ ասում է չար նշանակում է չարարված։ Մի բան, որ Աստված չի արարել։ Չի ստեղծել։ Եվ այստեղ հետևյալն է, քանի որ եթե Աստված բարի է եւ Աստծո ստեղծագործությունը բարի է, ուրեմն Սատանան ինքը բարի էր, եւ այստեղ մենք Եզեկիելի մոտ կարդացինք, բարի ստեղծվեց։ Բայց այս դեպքում ինչպես եղավ, որ ինքը վատը դարձավ։ Դարձավ Սատանա, դարձավ չար, դարձավ այս դեպքում Աստծոն հակառակող կամ դիմադարձ կանգնող մի ուժ, եւ ինչու այսօր այս չարը այսքան ուժեղ իրականում այս աշխարհի վրա, որ հետագայում Աստված պիտի կոչեր, կամ Քրիստոս պիտի կոչեր իրեն այս աշխարհի իշխանը, չէ՞, Սատանայի մասին էր խոսքը, որին վրա իշխանություն չունի, որին վրա իշխանություն չունի, հետեւ հասովորդին է, կարծում եմ այստեղ կարևորը հետեւյալն է, չար, երբ որ մենք ասում ենք, նշանակում է մի բան, մեկը, որ ստեղծվել էր բարի, ուներ մեծ իշխանություն, ահռելի իշխանություն, Աստծուց տրված, եւ փորձեց հպարտանալ, գորոզանալ, բայց նաեւ մեկը, որ այսօրվա կարևորը, իր կամքով չարացավ, այո, սա ամենակարևոր հանգամանքն է, նույնն էլ մարդու պարագային, մարդը ստեղծվել է բարի Աստծո պատկերով, եւ երբ որ ասում ենք մարդ կամ չար արարած կամ Սատանա, կամքի գաղափարն էի հայտնում։ Հետագիր էստեղ մեր նշանավոր մտածողներից մեկ Արշակ Տեր Միքայելյանը, որի հայաստանյաց Սուրբ Եկեղեցու քրիստոնեականն է գրել, հետագիր մի մտածողն է, ճիշտ այս քո ասածի հիման վրա է, այսինքն որ մարդը ոչ թե Աստծո կամքով չար դարձավ, այլ իր կամքով, քանի որ ինքը այդ ազատ կամք ուներ։ Այս ամենից պարզ երևում է, ասում է, պարզապես երևում է, որ Սատանան ոչ թե ինքսիկյան չարություն է, ինքսիկյան չարը գոյություն չունի, այլ Սատանայի կամքն է չար։
որից դուրս է գալիս չարի սկզբունքը։ Այսպեսով ուրեմն սատանան ուզում է տիրել մարդկանց, տիրապետել աշխարհը դեպի չարը, վարել ամենայնինչ հակառակ Աստծո տնօրինության։ Նա ուզում է Քրիստոսի տեղը բռնել, ուստի և ներն է կոչում կամ տիրա Քրիստոս։ Նա փոխանակ Աստծո դեսպանը լինելու, ճշմարտության մշակ դառնալու և լույսին ծառայելու, ինքն է կամենում ճշմարտության լույսի աղբյուրի տեղը բռնել։ Հետաքրքիր է։ Դեր, կարծում եք, մարդկանց հանդիպել եք արդյոք, որոնք որ ասում են չարը չկա, չար չկա։ Ես հանդիպել եմ օրինակ։ Եվ ինչ որովհետև կարծում եմ սա հեքիաթ է, այդ սատանան տենց գիտեք կոտոշավոր միակ չարը դեմքով եւ այլ եւ այլ։ Չէ, բայց դա նկարիչների պատկերացումներ են։ Ուզում ենք որ շարունակենք։ Հիմա նայ, մեկ վարգյան շարունակությունն էլ կարդամ ու քո ասացի պես։ Եվ դա զարմանալի բան չէ, քանի ինքը սատանան էլ է կերպարանավորվում որպես լուսո հրեշտակ։ Եվ տարօրինակ չէ, որ նրա պաշտոնյաներն էլ կերպարանավորվեն որպես արդարության պաշտոնյաներ, որոնց վախճանը կլինի ըստ իրենց գործերի։ Այսինքն նրանք այսպես պոզերով մոզերով չեն երևում մարդկանց կամ մոլորեսնում, նրանք էլ երևում են հրեշտակների կերպարանքներով, երևում են լույսի կերպարանքներով, արդարության ջատագովների կերպարանքներով։ Վերցնենք այսօր տարբեր աղաններ, տարբեր կրոնական չեմ գիտեր ինչ հավատալիքներ ունեցողներ, որոնք կարծում ես մեր ժողովրդի մեջ մտնում են, ասում են, որ մենք սխալ ենք, իրենք էլ ասում Քրիստոսին ենք պաշտում, իրենք էլ ասում Աստծուն ենք պաշտում, եւ խեսը ժողովուրդը դերևս իրենք շատերը խաչ անել չգիտեն եւ գնում են նրանց երևից կարծելով նրանք ինչ որ արդարության ճարագովներն են, լույսի կերպարանք ունեցողներն են, սա դրան չար այսպես է մոդելը։ Գիտեք, հետեւյալը կարևոր է, եթե այո, սատանան նաեւ կարող է օգտագործել մարդկանց իր չար արարքների համար, բայց ինքն ինքնին կա։ Եվ ինքը կա ոչ թե որպես այդպիսի նկարներով երևակայական կերպար, որ մենք տեսնում ենք, ուղղակի սա մի բան է, որ ժողովրդին ուզում էին բացատրել, ինչպեսին կարող է լինել։ Հաշիշտ կա, սատանան Քրիստոսին փորձեց 40 օր հավաշխարության շրջան ասելուց հետո ծովապահության, Քրիստոս երբ որ սոված էր դուրս եկավ, չէ՞, սատանան 3 անգամ իրեն փորձեց, հաց ուզեց, իշխանություն ուզեց տալ, Աստծուն փորձելու ուզեց, 3 անգամ փորձեց, բայց Քրիստոս 3 անգամ էլ այդ փորձությունից այսպես ասում են, պատվով դուրս եկավ, այսպես ասենք։ Նույն բանը հոբ երանելին եղավ։ Այսինքն սատանան չարը յուրաքանչյուր մարդուց միշտ ամեն վարքյան փորձության է ենթարկում։ Եթե մարդը հիմա օրենքին հակառակ է գործում, նրա մեջ չարը կա։ Ասենք պատկերացրու, եթե մեկ ասենք կառավարությունը օրենք ունի եւ ասում է 35 մայլից ավելի իրավունք ես մեքենան քշելու եւ դու քշում ես 50-60 մայլ, ի՞նչ են անում։ Օրենքի մարդը քեզի բռնում է եւ ճիշտ տեղն է տնում, ասում է դու իրավունք ունես։ Դա արդեն դու սխալ ճամփով ես գնում։ Որ մնաց Աստծո օրենքները։ Այո, սա մարդկային օրենքների մասին է խոսքը, Աստծո օրենքները չգրված օրենքներ են, որոնք այո գրել են մեր նախնիները, բայց ամեն մարդու մեջ սատանան կա։ Այսօր իմ մեջ է սատանան կա։ Ինչու կա, որովհետև քանսերի նման, փոքր կտորի նման, երբ որ արմատի չես հանում, այդ քո մարմնի հիվանդությունը, նա դա տարածվում է ավելի եւ մի օրեր քո մահվան պատճառ է դառնում։ Գիտեք, այս պարագային, քանի որ մարդու մասին խոսեցինք, Քրիստոսի այս բանը շատ կարևոր է համարը, երբ որ ասեց, երբ որ Դևը մտնում է մարդու մեջ, այսինքն դրա համար է ուզում մի քիչ շեշտենք, երբ որ ասում ենք չար, չի նշանակում սա մի երևակայական էակ, սա նշանակում է նաև մարդու ներսի պայքար։ Միշտ մարդ իր ներսում պայքար ունի, մարդ միշտ փորձում է, գիտի, որ մի բան սխալ է, բայց ուզում է անել, եւ այստեղ խղճի հարցը կա, որ հնարավոր չի մարդ չլինի, որ այս խղճ մտանկի գաղափարը իր մեջ կամ ապրումը չլինի։ Ուրեմն սա ներքին մի հարց է հիմնականում, եւ այս ներքին հարցը հիմնականում եմ ասում, որ մենք ունենք պիտի հասկանանք ինչ է։ Շատ հաճախ մարդ փորձում է իրեն մաքրել, սրբագործել, եւ սա նմանվում է այն մարդուն, որ Քրիստոս ասեց, որ մաքրվեց եւ Դևը դուրս եկավ, այսինքն չար մտքերը դուրս եկան, ինքը զգաց, հասկացավ իրականությունը, ուզում է ապրել, բայց երբ որ դրանից հետո չես Աստծո հետ չես լինում, դատարկում ես, եւ երբ որ դատարկ ես, այս դեպքում է դրա էր, որ ասում է Դևը գնաց 7 հատ իրենից վատին բռնեց եւ ներս մտավ, եւ այս մարդու վերջ եղավ ավելի վատ, քան սկիզբն էր։ Ուրեմն շատ կարեւոր է, որ յուրաքանչյուր քրիստոնը անդրադառնա, քրիստոնյա անդրադառնա, որ տվյալ դեպքում չպիտի դատարկ մնաք։ Ձեր հոգին չպիտի դատարկ մնա, միշտ Աստծով լեցուն պիտի լինի, եւ որտեղ Աստված կա, այնտեղ չարը չի կարող լինել։ Մեր մարմինը, որ սնունդի պետք ունի, այսինքն միշտ ամեն անգամ չափից ավելի սնունդ որ տալիս ես, դառնում ես մի մեծ գերմարդ, եւ Ամերիկայում